Պատերազմի ժամանակ 450 փորձառու մարտիկ պատրաստ է եղել Ղրիմից գալ Հայաստան ու պաշտպանել Արցախը։ Այդ օկնությունից հրաժարվել են Հայաստանի իշխանությունները։ Ղրիմի աշխարհազորայինների գունդ կազմակերպության նախագահ հրամանատար Սամվել Մարդոյանն է պատմում, անձամբ վարչապետի օգնական Նաիրի Սարգսյանի հետ է խոսել։ Որ 450 հոգի պատրաստ են, որպեսզի գան եւ պաշտպանեն մեր Արցախ երկիրը։ Միակ պայմանը, որ եղել է, դա իրենց գալու տոմսերի գումարն է, ու եթե Աստված մի արած է, որևէ մեկը զոհվեր, ապա կառավարությունը որպեսի ապահովեր զոհվածի գերեզմանը պատրաստելու։ Պայմանները լսելով ինձ հայտնեցին, որ լավ իմ հետ կկապնվեն։ Մինչ օրս Մարդոյանը Փաշինյանի օգնականից դեռ պատասխան զանգ չի ստացել։ Հայաստանը մերժել է նաև Դոնբասի կամավորականների միության նախագահ Ալեքսանդր Բորոդայի 7000 հոգանոց կամավորականների խմբի օգնությունը։ Արմեն Սարգսյանի կողմից այդ օրերին ստորագրվել է, թաքցնելու բան չի, օֆիցիալ ստորագրվել է փաստաթուղթ, օրենք, Հայաստանի Հանրապետության օրենք, որում ասում է, որ Հայաստանի Հանրապետությունում իրավունք ունեն կռվելու վարձքան ուժեր Հայաստանի Հանրապետության կողմից։ Ալեքսանդր ասա, որ եղբայր, մեզ դիտում են որպես վարձքան ուժեր, ասում է, ու հրաժարվում են մեր առաջարկած օգնությունից, ասում է, մի նեղացիր ինձանից, ոչ մի հատ մեր տղաներից ոչ մեկին չենք թողավոր գնանաս։ Մարդոյանի խոսքով օգնության եկող կամավորականները վարձու աշխատանք կատարողներ, վարձկաններ չեն, նրանք նույն կրոնը դավանող կամավորականներ են։ Այդ դեպքում ինչու է Հայաստանը հրաժարվել նման փորձառու մարտիկներից։ Հիմի դա ուղիղ կապ է դավաճանության ապացույցի, թե ոչ։ Եթե մի երկրի դեմ, մի փոքր երկրի դեմ, 2.5 միլիոնանոց երկրի դեմ կռվում են 90-95 միլիոնանոց երկրներ, որի դեմ կռվում է 6 երկրից վարձկան ուժեր, ու այդ երկիրը հրաժարվում է իր եղբայր երկրից ընդունել 7000 կամ 400 հոգեանոց զինյալ ուժեր, դա ինչ է, անմտություն է, թե դավաճանություն։ Անմտությունը կամ դավաճանությունը կանխելու համար Սամվել Մարդոյանը կոչ է անում փետրվարի 6-ին ազատության հրապարակ գնալ։ Մեզ վերևից 7000-ատ երեխա է նայում, մեր ախպերներն ու երեխեքը նայում են ու ընկճվում են, որ մենք հանդուրժում ենք, այս ամբողջ ինչ որ կատարում է այսօր։ Լիլիթ Խալաթյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։